Նորարարական գաղափարներով 13-ից 17 տարեկան երիտասարդները հրաժեշտ են տվել հուլիսի 25-ից օգոստոսի 4-ը հանքավանում անցկացվող DigiCamp ինովացիոն ճամբարին։ Թվով 4-րդ արդեն ավանդական դարձած ճամբարն իրականացնում է ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միությունը՝ Յուքոմ ընկերության և Գերմանիայի միջազգային համագործակցության ընկերության աջակցությամբ։ DigiCamp 2016-ին մասնակցելու համար ավելի քան 200 հայտերից ընտրվել են 78-ը, որոնք գնահատվել էին ըստ ներկայացված գաղափարների և հայտարարված չափանիշներին համապատասխանության։ Ճամբարը ուղղակի հիանալի էր, ես շատ ճամբարներին եմ մասնակցել, այս մի ճամբարը բացառիկ էր, որովհետև ավելի շատ ուներ ուսուցանող նպատակ և մենք բոլորս արդեն սովորեցինք ինչպես վարել բիզնես, ինչպես ունենալ գաղափար։ Այս տարվա DigiCamp-ը բավական հետաքրքիր է անցնում, մոտավորապես 4 պրոյեկտներ, լրիվ ավարտուն բիզնես պրոյեկտներ են, որոնք հենց վաղը կարող են սկսել ֆոնդահայտ այդման գործընթացը և մոտ ապագայում դառնալ բավականին հաջողակ բիզնես։ DigiCamp-ի բովանդակային մասն են կազմել նորարար ձեռներեցության վերաբերյալ դասընթացները, հայաստանյան առաջատար տեխնոլոգիական ընկերությունների հաջողության պատմությունների ներկայացումները, մենթորների հետ գործնական աշխատանքը, ինչպես նաև մշակութային և սպորտային միջոցառումները։ Այսօր ճամբարում առնվազն, ասենք 13 գաղափարից երևի 5-ը կարելի է անմիջապես բիզնես ոլորտում կիրառել։ Ես կարծում եմ, սա շատ մեծ հաջողություն է, և հիմնական նպատակը, որ մենք հետապնդում ենք, դա որ երեխաները ընկերանան, թիմեր կազմեն, որոնք հետագայում կդառնան մեր հայկական տեխնոլոգիական ընկերություններ, այսինքն Հայաստանի ապագա տեխնոլոգիական հզորությունը։ Ժյուրի ընտրած լավագույն 3 նախագծերն արժանացել են դրամական մրցանակների, դրանք հնարավորինս շուտ իրականություն դարձնելու համար։ Մասնակիցներն արժանացել են նաև պատվոգրերի և այլ մրցանակների։